սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մեր գործընկերոջը, Sunfood ընկերությունը, որը տարիներ շարունակ հայկական շուկայում ներկայանում է բազմատեսակ ապրանքատեսակներով։ Օրինակ ձեր կողմից քաշ ծանոթ Imperia վկուսը հալեցված յուղը կամ ֆավորիտ խմորիչները, ինչպես նաև Extra աղը։ Չմոռանանք նաև Muscle-ը ապրանքանիշի մասին, իսկ այսօր արդեն Sunfood-ը ներկայացնում է նորույթ՝ Primo մայոնեզների և կետչուպների մեծ տեսականի, անպայման փորձեք և չեք փոշմանի։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի և ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Ողջույն իմ շարացելի և հարգելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում սկսված է ինչ է այսօր ծրագիրը։ Այսպիսով այսօր ձեզ առաջարկում եմ պատրաստել շատ-շատ համեղ կարկանդակներ, որոնք և հեշտ են պատրաստվում, և շատ շուտ վերջանում են, և կարծում եմ, որ շատերին դուր կգա, այսինքն ամբողջ ընտանիքի համար կարելի է պատրաստել, ինչպես նաև հյուրերին հյուրասիրել։ Այսպիսով ես միանգամից կսկսեմ աշխատանքը, ընթացքում կներկայացնեմ նաև բաղադրիչները։ Ինքներս ենք խմոր պատրաստելու, բավականին հեշտ պատրաստվող խմոր է, այսինքն դժվարություն չի լինի բոլոր նրանց համար, ովքեր որ սովոր չեն խմոր պատրաստելու, ամենակարևորը ճիշտ չափաբաժինները պահպանեք և մի քիչ էլ աչկաչափ ակտիվացնեք և վերջ։ Այնպես որ խնդրում եմ ուշադիր լինել բաղադրատոմսին, չնայած որ հաղորդման վերջում ամբողջ ցուցակը բաղադրիչների ներկայացվում է ձեզ։ Այսպիսով, սկսում ենք խմորից։ այսօրվա մեր խմորը լինել է շատ-շատ փափուկ, եթերային, համեղ, մի քանի բաղադրիչների օգտագործման շնորհիվ։ Ասեմ ինչումն է, այսպես ասած, գաղտնիկը կայանալու, որ շատ խոհարարներ, օրինակ, թաքցնում են դա, բայց ես իհարկե այդ փորձով կկիսվեմ ու շատ ուրախ եմ դրա համար։ Խոսքը գնում է իհարկե կաթնային բաղադրիչներով պատրաստվող խմորի մասին, որը այսպես ասած փխրվող խմորի է շատ նման լինելու, շատ եթերային համեղ փափուկ խմոր է լինելու, և դա, այսինքն այդ յուղայնությունը, այդ եթերայնությունը ապահովելու են մեզ հետևյալ բաղադրիչները։ Նախ, խմորի համար մեզ հարկավոր է ի սկզբանե երկու բաղադրիչ, դրանցից մեկը թթվասերն է և մյուսը մայոնեզը։ Այո, մենք մայոնեզով ենք պատրաստելու այսօրվա մեր խմորը, որը իսկապես շատ ձեզ դուր կգա, ես վստահ եմ։ Նույն չափականակով, ինչքան որ թթվասեր ենք օգտագործում, այդքան էլ մայոնեզ։ Մենք այսօր օրինակ օգտագործել ենք 2 ճաշի գտալ թթվասեր, 2 ճաշի գտալ մայոնեզ, այսինքն հավասար քանակություններով։ Բայց մինչ սկսելը իհարկե ուզում եմ ձեզ ցուցադրել և ներկայացնել, ինչու՞ չէ նաև առաջարկել, օգտվել մեր գործընկերոջ ներկայացված մայոնեզից, սոուսներից և կետչուպներից, խոսքը Primo մայոնեզների մասին է։ Ասեմ ամենակարևորը, ինչը ինձ համար է կարևոր, որ այս մայոնեզները, ինչպես նաև կետչուպները պատրաստված են առանց կոնսերվանտների, այսինքն մի գուցե ինչ-ինչ առումներով երկարակյաց չեն, հա, բայց դա էլ ցույց է տալիս այն, որ բնական բաղադրիչներով են պատրաստված և ավել հորմոններ կամ վիտամիններ չեն օգտագործվում նրանց կյանքը էլ ավելի երկարացնելու։ Այնպես որ անպայման ձեռք բերեք, փորձեք և վստահ եմ ձեզ շատ դուր կգա, հատկապես որ տարբեր համերի գոյություն ունեն և մայոնեզները, և սոուսները, և իհարկե կետչուպները։ Այնպես որ հիմա կսկսենք այս երկու բաղադրիչներից, 2 ճաշի գտալ թթվասեր և նույնքան էլ մայոնեզ։ Մեկ և երկուս։ Այսօրվա մեր խմորի մեջ նաև օգտագործվելու է սոդան, և քանի որ սոդան ընդհանրապես այրման կարիք ունի, հա, մենք ինչով ենք սոդան այրում, թթվային բաղադրիչով, ոչ թե հիմնականում, օրինակ շատերը անում են քացախով, բայց այստեղ մեզ քացախ հարկավոր չէ, որովհետև մենք ունենք 2 թթվային բաղադրիչներ կաթնամթերքին վերաբերող, և հենց դրանով էլ կայրենք, այսինքն հիմա սոդան մոտավորապես ոչ ամբողջ, բայց մեզ 1 թեյի գտալ ավելացնում ենք այս 2 բաղադրիչների վրա և արագ-արագ խառնում ենք, որպեսզի ակտիվացնենք։ Ձայնային ազդանշաններից մի անգամից կարելի է ենթադրել, որ սոդան ակտիվացավ, ու կարող ենք հանգիստ շարունակել։ Հաջորդ բաղադրիչը, որը մեզ պետք է, դա հավկիթն է։
օգտագործել ենք մեկ հատ ձու, բայց խմորի մեջ օգտագործել է մի միայն դեղնուցը։ Այնպես որ սպիտակուցնել եմ իհարկե հարկավորինելու, դա ամենավերջում, բայց հիմա փաստացի պետք է առանձնացնենք դեղնուցը սպիտակուցից։ Այսպես։ Սպիտակուցը շատ հեռու չենք դնում, հիշելով որ մեզ այն այսպես թե այնպես պետք է գալու։ Խառնում ենք, միացնում ենք մեր մյուս բաղադրիչներին։ Այստեղ իբրև համեմունք օգտագործելու ենք շատ քիչ աղ և կուզեմ մի փոքր շաքարավազ օգտագործել, մեկ պտխունց, նույնիսկ քիչ ավելի, համային բալանսը պահպանելու համար։ Էլի խառնում ենք։ Սա ինչը վերաբերվում է մեր կաթնային բաղադրիչներին։ Հիմա անցնում ենք արդեն յուղային բաղադրիչին, բնականաբար այդ եթերայինությունը ապահովելու համար, հա, որովհետև մի քանի փուլից է բաղկացած։ Եվ այս պարագայում մենք մի քանի տարբերակ ունենք օգտագործման։ Կարող ենք բուսա յուղ օգտագործել, կարող ենք կարաք օգտագործել, կարող ենք օրինակ կարաքի փոխարինչ, հա, կամ մարգարին օգտագործել, բայց կարող ենք նաև հալեցված յուղ օգտագործել, ինչը ես ամենաշատն եմ նախընտրում, որովհետև շատ ուրիշ որակ է ստանում խմորը, երբ պատրաստված է հալեցված յուղով։ Իսկապես դա, այսպես ասեմ, իմ նախընտրությունն է և տվյալ պարագայում էլ, քանի որ իմ կողքին դրված է բարձրակարգ հալեցված յուղ, դա իհարկե Իմպերիա վկուսը հալեցված յուղն է, ինչու չօգտագործենք։ Չնայած որ կարող ենք օրինակ հենց մասելկո կարաքով էլ պատրաստենք, նույն որակը կստանայինք, բայց այսօր կօգտագործեմ ես հալեցված յուղը։ Հարկավոր է 2 ճաշի գտալի չափով, այսինքն եթե գրամով դա ասենք, մոտավորապես 100 գրամ, 100 գրամ յուղային բաղադրիչ։ Եվս մեկ անգամ խառնում ենք։ Եվ երբ արդեն տեսնում եք մի ատար զանգված, դա նշանակում է, որ հիմա հանգիստ կարող ենք վերածել այս ամենը ավելի պինդ մասայի խմորանման զանգվածը և դրանում մեզ արդեն կոգնի ալյուրը։ Ալյուրը, այսպես ասեմ, մոտավորապես այսքան չափականակի բաղադրիչների համար օգտագործվելու է մոտ 2 բաժակ, նույնիսկ 2.5 կարելի ասել, բայց ես, քանի որ միշտ աչքա չափով եմ պատրաստում, կարևորը հասնում ենք այն աստիճանի, որ ձեռքերին չկպչի խմորը, փափուկ լինի միաժամանակ և եթերային, այսպես ասեմ։ Դրա համար քիչ-քիչ ավելացնելով, անպայման քիչ-քիչ ենք ավելացնում, որպեսզի տեսնենք, թե որ րոպեին կհասնենք այդ մակարդակին։ Իսկ ալյուրի դեպքում իհարկե բոլորիդ խորհուրդ կտամ եւս բարձրակարգ ալյուր օգտագործել եւ տվյալ պարագայում իհարկե դա Մարանիկ ընկերության ալյուրն է։ Եվ ոչ միայն ալյուրը, այլ այնինչ ու ներկայացնում է Մարանիկը, բնականաբար բարձրակարգ է, որտեղ հատընտիր բաղադրիչներ են օգտագործվում կամ հատիկավորներ։ Ամեն անգամ ավելացնելիս ալյուրը լավ խառնում ենք, որպեսզի նախ գնդիկներ չունենանք և երկրորդ հերթին տեսնենք խտությունը։ Խմորը պատրաստելուց հետո, ինչպես ցանկացած խմոր, պետք է թողնենք մի փոքր, որպեսզի այն հանգստանա, ավելի լավ հասունանա, ակտիվանան և միանան իրար բաղադրիչները օգտագործված, ու դրանից հետո արդեն կարող ենք սկսել օգտագործել։ Իսկ մինչև խմորը տակ հանգստանում է, մենք կպատրաստենք մեր կարկանդակների միջուկը։ Այսպիսով, հարգելի հեռուստատեսողներ, մեր խմորը պատրաստ է, տեսեք ինչքան գեղեցիկ ու ախորժապես խմոր է ստացվել, բայց դեռ հում է, ինչ խոսք։ Ինչևից է, շարունակում ենք և հիմա անցնենք միջուկի պատրաստմանը, միջուկն էլ շատ համեղ է լինելու և օգտագործել եմ այնպիսի բաղադրիչներ, որոնք միգուցե ինչ-որ մեկի համար առաջին հայացքից թվան անհամատեղելի, բայց վստահեցնում եմ, որ ստանալու ենք հիանալի նուրբ համեղ բաղադրություն։ Օրինակ, խոսքը գնում է թարխունի մասին, որը մենք այսօր միացնելու ենք կանաչ սոխի և սպանախի, այսինքն մեզ հարկավոր է 1 կապ սպանախ, մի փոքր, այսպես ասես, կես կապ մոտավորապես կանաչ սոխ և 1 կապ էլ թարխուն։ Հիմա այն ինչ, որ պետք է տապակվի, այստեղից կան բաղադրիչներ, որոնք պետք է տապակենք և որոնք հում են օգտագործելու, այսինքն արդեն թխվելու են խմորի մեջ։ Տապակվող բաղադրիչներից դա կանաչ սոխն է, որը մենք հիմա կնախապատրաստենք։ Սովորաբար
վստահ եմ, որ շատ տնային տնտեսուհիներ սպանախ պատրաստելիս բնականաբար սոխել են օգտագործում, հա, կա այդպիսի բաղադրատոմս և սովորական սպիտակ գլուխ սոխն է օգտագործում, անպայման փորձեք, եթե չեք փորձել մինչ օրս, այդ նույնը կատարել կանաչ սոխի դեպքում, կանաչ սոխով, կզարմանաք համից, նրբությունից և համատեղելությունից։ Պարզապես մի այսպես նրբություն կա պատրաստման ընթացքում, որ կանաչ սոխը երկար չի կարելի տապակել, այն շատ արագ է պատրաստում, ընդհանրապես պետք է կրակի ներքո կամ շնորհիվ ակտիվացնել սոխի համը և վերջ, դա շատ արագ է տեղենում, հեռու չենք գնում, այսպես ասած սպիտակ սոխի համեմատ մի քանի րոպե չենք տապակում, այլ ընդհանրապես մի քանի վայրկյան է պետք։ Հիմա տեսեք, կանաչ սոխի հետ միասին նաև տապակելու ենք, էլի շատ կարճ, բայց տապակելու ենք շամպինյոն սունկ, մոտապես այս քանակության համար ես կօգտագործեմ 3 հատ միջին չափի շամպինյոն, որը մենք հիմա կկտրատենք էլի միջին կտորներով, և այս երկու բաղադրիչները, ասում եմ ամենաշատը միասին տապակվելու են մոտապես 1 րոպե, ոչ ավել, որպեսզի նախ մենք չկորցնենք իրենց մեջ գտնվող բոլոր օգտակար հատկանիշները, խոսքը իհարկե վիտամիններին է վերաբերվում, և իհարկե չփչացնենք տեսքը, այսինքն որոշ չափով թարմություն պահպանենք։ Վերջ, այսքան մի բան։ Դե ինչ, այս երկու բաղադրիչները մի փոքր բուսայուղով տապակում ենք և վերջ, վերցնում ենք կրակի վրայից ու շարունակում ենք նախապատրաստել մնացած մեր բաղադրիչները։ Այսպիսով վերջացրեցինք, տապակեցինք շատ քիչ, ինչպես նկատեցիք, սոխը կանաչ և սունկը, և տեղափոխում ենք այն տարայի մեջ, որտեղ էլ որ կմիացնենք մեր մնացած մյուս բաղադրիչները։ Հիմա անցնենք առաջ, ինչ պետք է ավելացնենք այստեղ, ընդամենը 2 բաղադրիչ է մեզ պետք, դրանցից 1-ը սպանախն է, 1 կապ, փոքրիկ կապ է իհարկե, բայց ամեն դեպքում 1 կապ է համարվում սա մեր օրերում, 1 կապ սպանախ և 1 կապ էլ թարխուն, մանր կտրատում ենք, և տեղափոխում ենք արդեն մեր տապակած բանջարեղենի և կանաչունը, սա այսպես, անցնենք թարխունին, նույն կերպ ինչպես և սպանախը, կտրատում ենք թարխունը։ Խառնում ենք այս ամենը, չնայած, որ հիմա նաև կհամեմ ենք մի փոքր, համեմելու ենք ահով և սև պղպեղով, ուրիշ ոչ մի բան չենք ավելացնում։ Այնքան անուշ բույր է այս պահին, դա իհարկե իշնորհիվ տապակած սոխի, թարխունի, ընդհանուր բաղադրիչների միասության։ Վերջ հարգելին ես, ամեն ինչ պատրաստ է, հիմա ինչ ենք անում, արդեն սեղանը ազատում ենք, մաքրում ենք ու սկսում ենք հավաքել մեր այսօրվա կարկանդակը։ Այսպիսով հարգելիներ, շարունակում ենք խմորը բնականաբար հանգստացել, հասունացել և հիմա կարող ենք հանգիստ նրա հետ աշխատել։ Հիմա տեսեք, մենք կարող ենք մի քանի կարկանդակներ պատրաստել, կարող ենք մենք ամբողջականը պատրաստել, տարբերություն ընդհանրապես չկա։ Եվ ընդհանրապես այս կարկանդակների տեսակը սովորաբար կիսալուսնաձև է լինում, դրա համար ես ավելի շուտ նախընտրում եմ հիմա 1 ամբողջականը պատրաստել, բայց ինչու՞ չէ, ձեզ էլ առաջարկում եմ, որ կարող եք հատիկավոր պատրաստել, ընդհանրապես խնդիր չկա։ Նույն կերպով ինչպես ես հիմա կպատրաստեմ 1 ամբողջականը, այդպես ավելի մանր կտորներով։ Վերջ, գունդը եւս 1 անգամ հունցելուց հետո արդեն սկսում ենք բացել, բնականաբար սկզբում բացում ենք ամբողջությամբ, այսինքն կլոր մակերեսով, հետո արդեն կանենք այն, ինչ պետք է անենք։ Շատ բարակ չենք բացելու, միջին հաստության,
տեսեք ինչքան լավ է բացվում եւ չի պատրվում խմորը։ Նախորոք անպայման տակացնում ենք ջերուցը, որպեսզի արդեն միանգամից տակ ջերուցի մեջ տեղափոխենք մեր կարկանդակը։ Արդեն կարող ենք մոտավորապես 1 մմ հաստությամբ է ստացվել, մի փոքր ավելի նույնիսկ։ Եվ դա նշանակում է, որ հիմա կարող ենք արդեն խմորի հետ աշխատել։ Այն առումով, որ հիմա ամենք մինչ կարկանդակ, այսպես ասած, վերջնական իջ ձև տալը, կտեղափոխենք ջերոցի համար նախատեսված տապակի մեջ, ինչի ես արդեն նախապատրաստել եմ, անպայման փռում ենք յուղաթուղթ, որովհետև գործ ունենք յուղային խմորի հետ եւ որպեսի ընդհանրապես ցանկացած խմորը վենել, հա, պետք է յուղաթղթի վրա, ցանկալի է յուղաթղթի վրա պատրաստել, որպեսի արտարոց ոչ մի դեպք չլինի։ Հավաքում ենք կրտնակի վրա ու տեղափոխում ենք այսպես։ Հիմա տեսեք, քանի որ մենք կիսալուսնաձև ենք պատրաստելու, այսինքն այսպիսի տեսք է ունենալու, մոտավորապես աչքաչափով պատկերացնենք այն մակերեսը, որտեղ որ նույնիսկ ծալքով է արդեն երևում, տեղադրելու ենք միջուկը ու վերջ։ Դրա համար հիմա մեզ պետք է գտալ, մի րոպե, գտա, տեղավորում ենք միջուկը։ Այն սկզբում առաջին հայացքից շատ է երևալու, բայց մի մոռացեք, որ խոսք գնում է սպանախի մասին։ Եվ թեթև ջերման ռեակցիայի արդյունքում այն իհարկե ուղիղ կիսով չափ է դառնում։ Հիմա այսպես անենք, հետո տեղավորենք։ Եզերից մի փոքր տեղ ենք թողնում, իսկ մնացածը արդեն գեղեցիկ, այսպես հավասարաչափ, ցեք բարձր է ստացվել, բայց չվախենակ, հանկարծ սպանախը իջնելու է։ Ինչ ենք անում, ծածկում ենք, այսպես, տեսեք, այսպեսի տեսք ունենք։ Հիմա մենք կարող ենք ոչինչ չանել, այսինքն հենց այսպես թողնել առանց եզերը միացնելու, բայց կարող ենք նաև միացնել, կարծում ես կմիացնեմ, որպեսի էլ ավելի գեղեցիկ տեսք ունենա, տեսնենք ստացվի արդյոք։ Այսպես, գեղեցիկ է, ինչ խոսք։ Այնուհետև ամբողջ մակերեսը մենք հիմա կպատենք հարած սպիտակուցով, որպեսի գեղեցիկ փայլ ապահովենք և կարմրավուն կեղև։ Այնուհետև մի փոքր աղում ենք սև պղպեղ, և մի փոքր էլ քնջուտ, ըստ ցանկության, բայց բոված քնջուտ։ Այսքան մի բան։ Մեր կարկանդակը տեղափոխում ենք ջերոց, ջերոցում թխվելու է 20 րոպե, 190 ջերմաստիճանի ներքո։ Մեզ մաղթում եմ, և ձեզ ինչպես նաև, մաղթում եմ համբերություն, այնպես որ հաշված վայրկյաններից արդեն ձեր էկրաններին կհայտնվի մեր կարկանդակը, բայց արդեն պատրաստված թխված վիճակում։ Այսպիսով, հարգելի հեռուստատեսողներ, ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ մեր կարկանդակը արդեն պատրաստ է, նույնիսկ դուրս եմ բերել ջեռոցից և մատուցել եմ։ Ասեմ, որ աննկարագրելի համեղ բույր է տարածվել ամբողջ տաղավարով մեկ, միանշանակ ձեզ խորհուրդ եմ տալիս փորձել գոնը 1 անգամ, այ այդ առաջին անգամից, որ փորձեք, սա իսկապես ձեր սիրելի ուտեստների ցանկում է լինելու, դա միանշանակ։ Այնպես որ սրտանց բոլորիդ և մեզ և ձեզ մաղթում եմ բարի ախորժակ, ասեմ, որ կհանդիպենք վաղը։ Ձեզ լավ օր։